Anglaren, English 3 ABC, Das 8. Sport and Games. Sport եւ խաղեր. Վարժություն 1. What sport games do you like to play? Ինչ սպորտային խաղեր եք սիրում խաղալ? We play. Մենք խաղում ենք. Football. Basketball. Volleyball. Badminton. Tennis. Վարժություն 2. Answer the questions. Պատասխանեք հարցերին. What sport games do you play? Ինչ սպորտային խաղեր եք խաղում? What sport games do you like? Ինչ սպորտային խաղեր եք սիրում? Պատասխանը լինելու է I play, նշելու ենք սպորտային խաղի անունը, եւ I like, դարձյալ նշելու ենք սպորտային խաղի անունը. Վարժություն 3. Can. Can նշանակում է կարողանալ. Աղյուսակում մենք ունենք դրված դերանունները, անձնական I, you, he, she, it, we, you, they, եւ ունենք can by-ի խոնարհված տարբերակը. Բոլոր դերանունների համար can-ը խոնարհվում է նույն ձևով. I can, you can, he, she, it can, we can, you can, they can. Can-ից հետո by-ը դրվում է արդեն խոնարհված տարբերակով, այսինքն հանում ենք to մասնիկը. I can play basketball. Չենք ասում I can to play basketball. You can play basketball. Դու կարող եք խաղալ basketball. Վարժություն 4. What can they do? Ինչ կարող են անել նրանք? They can run. Նրանք կարող են վազել. He can jump. Նա կարող է թռչել. She can swim. Նա կարող է լողալ. They can play table tennis. Նրանք կարող են խաղալ սեղանի թենիս. They can play hockey. Նրանք կարող են խաղալ հոկեյ. Վարժություն 5. She can play badminton. Նա կարող է խաղալ badminton. Can she play badminton? Կարող է նա խաղալ badminton? Հարցականը կազմելու համար can-ով խոնարհվող բոլոր բայերը փոխում են դերանունի եւ բայի տեղը. Can by-ի տեղը. Can she play badminton? Yes, she can. Լինում է պատասխանը. No, she cannot. They can play football. Նրանք կարող են խաղալ football. Can they play football? Կարող են նրանք խաղալ football? Yes, they can. Այո, կարող են. No, they can't. Ոչ, չեն կարող. Վարժություն 6. Read the list of the words and say what you can, can't do. Կարդացեք բառերի խմբերը եւ ասեք, թե ինչ կարող եք անել, ինչ չեք կարող։ Օրինակը տրված է. I can swim. I can't play hockey. Ես կարող եմ լողալ, ես չեմ կարող խաղալ հոկեյ։ I can play tennis. Ես կարող եմ խաղալ թենիս։ I can play basketball. Ես կարող եմ խաղալ basketball. I can't play volleyball. Ես չեմ կարող խաղալ volleyball. Մյուս բառերը նույնպես կարող եք կազմել նույն ձևով. I can նշանակում է ես կարող եմ, I can't ես չեմ կարող։ Մեզ տրված են սպորտային խաղերի անունները։ Badminton, table tennis, սեղանի թենիս, hockey, hockey, football, swim, լողալ, jump, թռչել, run, վազել. B. Ask your friend what games he she can play. Հարցրեք ձեր ընկերոջը, թե ինչ խաղեր նա կարող է խաղալ։ Օրինակը տրված է. Can you play tennis? Դու կարող ես խաղալ թենիս։ Պատասխանը լինելու է Yes, I can. No, I can't. Նախադասությունը կարող եք կազմել ելնելով նախորդ նախադասության մեջ տրված բառերից. Can you play table tennis? Yes, I can. No, I can't.
Varzitun yod. Read the dialogues and say what Tom and Hike can do. Կարդացեք երկխոսությունները եւ ասեք, թե ինչ կարող են անել Թոմը եւ Հայկը. Do you have PE classes at school? Դուք ունեք ֆիզիկական կուլտուրայի դասեր դպրոցում? Yes, we do. Այո, ունենք. And what do you do in your PE classes? Իսկ ինչ եք դուք անում ձեր ֆիզիկական կուլտուրայի դասերին? We run, jump, play basketball and football. And what about you? Մենք վազում ենք, թռչում ենք, խաղում ենք բասկետբոլ կամ ֆուտբոլ։ Իսկ ինչ կասեք ձեր մասին? We run and jump. Մենք վազում ենք եւ թռչում։ We swim in the swimming pool. Մենք լողում ենք լողավազանում։ Can you swim? Դուք կարողանում եք լողալ? Sure. I swim every Saturday and Sunday. Իհարկե, ես լողում եմ յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի։ I go to the swimming pool with my father. Ես գնում եմ լողավազան իմ հայրիկի հետ։ Can you play basketball, Hike? Դու կարողանում ես խաղալ բասկետբոլ, Hike? Of course I can. Իհարկե կարող եմ։ Do you play it in Armenia? Դու այն խաղացել ես Հայաստանում? Sure. We play basketball, football, volleyball. Իհարկե, մենք խաղում ենք բասկետբոլ, ֆուտբոլ, վոլեյբոլ։ Do you want to play basketball with us? Դու ցանկանում ես խաղալ բասկետբոլ մեզ հետ? Oh, yes, with pleasure. Oh, այո, մեծ հաճույքով։ Վարժություն 8. Say which statements refer to Tom and which statements refer to Hike. Ասա, թե նշված հայտարարություններից որն է վերաբերվում Թոմին եւ որը Հայկին։ He plays basketball, football and volleyball. Նա խաղում է բասկետբոլ, ֆուտբոլ եւ վոլեյբոլ։ It's Hike. He swims every Saturday and Sunday. Նա լողում է յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի։ It's Tom. He can run and jump. Նա կարողանում է վազել եւ թռչել։ It's Tom. He goes to the swimming pool with his father. Նա գնում է լողավազան հայրիկի հետ։ It's Tom. Վարժություն 9. Make up dialogues using play, football, tennis, run, jump, swim. Կազմեք երկխոսություն օգտագործելով խաղալ, ֆուտբոլ, տենիս, վազել, թռչել, լողալ բառերը։ Do you know? Դու գիտեք? The motherland of football is England. Ֆուտբոլի հայրենիքը Անգլիան է։ Ֆուտբոլը առաջացել է foot, ոտք եւ ball, գնդակ բառերից։ Վարժություն 10. Read and remember the words. Կարդացեք եւ հիշեք բառերը. To write, գրել, writer, գրող. To play, խաղալ, a player, խաղացող. To sing, երգել, a singer, երգիչ. To read, կարդալ, a reader, կարդացող. To swim, լողալ, a swimmer, լողորդ. To run, վազել, a runner, վազորդ. Sally swims in the swimming pool every day. Սելին լողում է լողավազանում ամեն օր։ She is a swimmer. Նա լողորդ է։ Bobby plays football. Բոբին խաղում է ֆուտբոլ։ He is a football player. Նա ֆուտբոլիստ է։ Վարժություն 11. Read the sentences under the pictures and fill in the missing words. Կարդացեք նկարների ներքևում գրված նախադասությունները եւ լրացրեք բաց թողնված բառերը։ He is a swimmer. Նա լողորդ է։ He is a writer. Նա գրող է։ She is a runner. Նա վազորդ է։ They are basketball player. Նրանք բասկետբոլ խաղացողներ են։ He is a hockey player. Նա հոկեյ խաղացող է։
They are volleyball player. Նրանք volleyball խաղացողներ են. He is a hockey player. Նա հոկեյ խաղացող է. They are basketball players. Նրանք բասկետբոլ խաղացողներ են. Վարժություն 12. Good նշանակում է լավ կամ բարի. Well նշանակում է ավելի լավ. A good swimmer. Լավ լողորդ. A good runner. Լավ վազորդ. To swim well. Ավելի լավ լողալ. To run well. Ավելի լավ վազել. Bob is a good swimmer. Bob-ը լավ լողորդ է. He swims well. Նա լավ է լողում. Mike isn't a good runner. Mike-ը լավ վազորդ չէ. He doesn't run well. Նա լավ չի վազում. Richard is a good writer. Richard-ը լավ գրող է. He writes very well. Նա շատ լավ է գրում. They are good football players. Նրանք լավ ֆուտբոլ խաղացողներ են. They play football very well. Նրանք ֆուտբոլ են խաղում շատ լավ. Վարժություն 13. Fill in good or well. Լրացրեք good կամ well. Peter plays basketball well. Peter-ը խաղում է բասկետբոլ լավ. Nike isn't a good rider. Nike-ը լավ գրող չէ. Is Bill's father a good doctor? Billy հայրը լավ բժիշկ է. Do you speak English well? Դուք անգլերեն լավ եք խոսում. Lucky doesn't sing well. Lucky-ն լավ չի երգում. I have got a lot of good friends. Ես շատ լավ ընկերներ ունեմ. Does he run well? Նա լավ է վազում. No, he doesn't. Ոչ լավ չի վազում. He isn't a good runner. Նա լավ վազորդ չէ. Վարժություն 14. Read the text and say what sport the boys like. Կարդացեք տեքստը եւ ասեք, թե տղաները ինչ սպորտ են սիրում. Jenny has got two brothers, David and Robert. Jenny-ն ունի երկու եղբայր, David-ը եւ Robert-ը. Jenny's brothers are not sportsmen. Jenny-ի եղբայրները սպորտսմեններ չեն, but they like sports very much. Բայց նրանք սիրում են սպորտը շատ. David is not a swimmer, but he can swim very well. David-ը լողորդ չէ, բայց կարողանում է լավ լողալ. He swims in the swimming pool every Wednesday and Saturday. Նա լողում է լողավազանում յուրաքանչյուր հինգշաբթի եւ շաբաթ. On Sundays he goes to the stadium with his brother. Կիրակի օրերը նա գնում է ստադիոն իր եղբոր հետ. They run and jump deer. Այնտեղ նրանք վազում եւ ցատկում են. Robert is not a good runner, but he can play football and basketball. Robert-ը լավ վազորդ չէ, բայց կարողանում է խաղալ ֆուտբոլ եւ բասկետբոլ. He likes to play football with his friends after classes. Նա սիրում է խաղալ ֆուտբոլ իր ընկերների հետ դասերից հետո. Վարժություն 15. True or false. Ճիշտ է թե սխալ. David and Robert are sportsmen. David-ն ու Robert-ը սպորտսմեններ են. It's false. Սխալ է. David is not a swimmer. David-ը լողորդ չէ. Ճիշտ է. It's true. He swims in the swimming pool every Wednesday and Sunday. Նա լողում է լողավազանում յուրաքանչյուր ուրբաթ եւ շաբաթ. Ճիշտ է. It's true. They go to the stadium on Saturdays. Նրանք գնում են ստադիոն շաբաթ օրերը. Սխալ է. It's false. They run and jump deer. Այնտեղ նրանք վազում եւ ցատկում են. Ճիշտ է. It's true. Robert is a good runner. Robert-ը լավ վազորդ է. Սխալ է. It's false. He can't play football and basketball. Նա չի կարողանում խաղալ ֆուտբոլ եւ բասկետբոլ. Սխալ է. It's false. Վարժություն 16. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Are Jenny's brothers sportsmen? Jenny-ի եղբայրները սպորտսմեններ են?
Պատասխանները կթողնեմ ձեզ, դրանք դասից են. Do they like sports? Սիրում են նրանք սպորտը? Where does David go to swim? Որտեղ է Դևիդը գնում լողալու? Where do the brothers go on Sundays? Ուր են գնում եղբայրները կիրակի օրերը? Who plays football and basketball well? Ով է լավ խաղում ֆուտբոլ եւ բասկետբոլ? Վարժություն 17. Speak about Jenny's brothers. What do you know about them? Խոսեք Jenny-ի եղբայրների մասին. Ինչ գիտեք նրանց մասին? Վարժություն 18. Describe your PE class at school. Նկարագրեք ձեր ֆիզիկական կուլտուրայի դասը դպրոցում. Վարժություն 19. What can you do? Ինչ կարող եք դուք անել? Can you hop like a rabbit? Դուք կարող եք ցատկել նապաստակի նման? Can you jump like a frog? Կարող եք թռչել գորտի նման? Can you walk like a duck? Կարող եք քայլել բադի նման? Can you run like a dog? Կարող եք վազել շան նման? Can you fly like a bird? Կարող եք թռչել թռչունի նման? Can you swim like a fish? Կարող եք լողալ ձկան նման? And be still like a good child. Եվ լինել ու մնալ դեռ երեխա. As still as you wish. Մնալ այնքան, որքան ցանկանում եք. Վարժություն 20. Look at the pictures and say what games you can play. Նայեք նկարներին եւ ասեք, թե ինչ խաղեր կարող եք խաղալ. Ինչպես ենք ասելու. I can, ես կարող եմ, skip, ցատկել, play badminton, խաղալ badminton, ride a bicycle, հեծանիվ վարել, play tag, բռնոցի խաղալ, play hide and seek, պահմտոցի խաղալ. Say what games you usually play in your yard. Ասեք, ինչ խաղեր եք դուք սովորաբար խաղում ձեր բակում. Վարժություն 21. Ask questions. Հարցեր տվեք. Օրինակը տրված է. They play tag. Նրանք բռնոցի են խաղում. Do they play tag? Նրանք բռնոցի խաղում են? She can play badminton very well. Նա կարողանում է խաղալ badminton շատ լավ. Can she play badminton very well? Jack likes to ride a bicycle. Jake-ը սիրում է հեծանիվ վարել. Does Jack like to ride a bicycle? We often play hide and seek in the yard. Մենք բակում հաճախ խաղում ենք պահմտոցի. Do we often play hide and seek in the yard? Robert is a good hockey player. Ռոբերտը լավ հոկեյ խաղացող է. Is Robert a good hockey player? Linda can skip well. Լինդան կարողանում է լավ ցատկել պարանով. Can Linda skip well? Վարժություն 22-ն առաջարկում է վարժություն 13-ը գրել տետրում. Վարժություն 23. Write the sentences beginning with he. Գրեք նախադասություններ, որոնք սկսվում են he անձնական դերանունով. Օրինակը տրված է. I like football. Պետք է դառնա. He likes football. Նա սիրում է ֆուտբոլ. I can run and jump well. He can run and jump well. Ես կարողանում եմ վազել եւ թռչել լավ. Նա կարողանում է վազել եւ թռչել լավ. I am not a swimmer. Ես լողորդ չեմ. He is not a swimmer. Նա լողորդ չէ. I often ride a bicycle in the evening. Ես հաճախ հեծանիվ եմ վարում երեկոյան. He often rides, վերջում ավելանում է s, a bicycle in the evening. I don't play hockey. Ես չեմ խաղում հոկեյ. He doesn't play hockey. Նա չի խաղում հոկեյ.
I can't play volleyball. Ես չեմ կարողանում խաղալ volleyball. He can't play volleyball. Նա չի կարողանում խաղալ volleyball. Վարժություն 24. Make up correct sentences. Կազմեք ճիշտ նախադասություններ. Նախադասության բառերը խառն են. Մենք պետք է դրանք դասավորենք. Can you play well tennis? Դու կարողանում ես լավ տենիս խաղալ? She likes to skip very much. Նա սիրում է ցատկել շատ. They always play tag in the yard. Նրանք միշտ խաղում են բռնոցի բակում. Jim can't ride a bicycle. Jim-ը չի կարողանում վարել հեծանիվ. Is he a good basketball player? Նա լավ բասկետբոլ խաղացող է. Բաժություն 25. Write about the sports and games you like. Գրեք ձեր սիրելի սպորտաձևի և խաղերի մասին. The questions will help you. Հարցերը ձեզ կօգնեն. What sports and sport games do you like? Ինչ սպորտաձև կամ սպորտային խաղեք դուք սիրում? What sports do you watch on TV? Ինչ սպորտաձև եք դուք դիտում հեռուստատեսությամբ? What games do you play in the yard? Ինչ խաղեր եք խաղում բակում? Who do you play games with? Ում հետ եք դուք խաղում խաղերը? What games can you play well? Ինչ խաղեր եք դուք խաղում լավ? Բաժություն 26. There are 5 words on sport. Այստեղ կան 5 բառեր սպորտի մասին. Can you find them? Կարող եք գտնել դրանք across or down. Հորիզոնական կամ ուղահայաց. The words we know. Բառեր, որոնք մենք գիտենք. Football, basketball, volleyball, badminton, tennis, hockey, to swim, լողալ, a swimming pool, լողավազան, table tennis, սեղանի տենիս, stadium, ստադիոն, to skip, ցատկել, to ride a bicycle, հեծանիվ վարել, to play tag, բռնոցի խաղալ, hide and seek, պահմտոցի, sure, վստահ, իհարկե, with pleasure, հաճույքով,